Ողջույն սիրելիներս, այսօր ապրիլի 27-ն է, լուսնային 8-րդ օրը, որը սկսվում է ժամը 09:29-ից մինչև ապրիլի 28-ը, ժամը 10:47-ը։ Լուսնային 8-րդ օրվա խորհրդանիշն է. Ֆենիքս, գանձատուփ, կրակ, նաև սիրամարգեր դժբախտություն բերող։ 8-րդ լուսնային օրը բարենպաստ է ցանկացած նոր բիզնեսի, այդ թվում ճանապարհորդության համար։ Բարենպաստ օր է նաև նոր բնակարան տեղափոխվելու համար, շատ լավ է նորը սկսել այնտեղ, որտեղ քանդվել է հինը։ Օրը հարմար է հագուստը վերանորոգելու և հին հագուստից նորը վերափոխելու համար։ Ապաշխարության, մաքրագործման, կրակից մաքրման և վերափոխման օր է։ Կարող եք այսօր մարդկանց ասել այն, ինչ մտածում եք իրենց մասին, այն էլ կուտակվածը։ Լավ է այսօրը ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Նայելով կրակին, հերթով հիշեք անցյալի դժգոհություններն ու անախորժությունները, այն ամենը, ինչ ինքնին գալիս է ձեր մտքին, և պատկերացրեք, թե ինչպես է այդ ամենը այրվում կրակի մեջ, և ինչպես է այն լքում ձեզ։ Այսօրը անցյալի ողջ բեռը ձեզանից շատ ավելի արագ կհեռանա, քան մյուս օրերին։ Ավելի հեշտ կլինի ներել ուրիշներին այն սխալների համար, որոնք նրանք պատճառել են ձեզ։ Մի մոռացեք նաև ներել ինքներդ ձեզ և հեռացրեք ձեզանից բոլոր պահանջները, որոնք կուտակվել են ձեր մեջ։ Նաև ներողություն խնդրեք Աստծուց։ 8-րդ լուսնային օրը տեսած երազները պարունակում են օգտակար տեղեկություններ և հուշումներ չլուծված խնդիրների համար։ 8-րդ լուսնային օրը բեղնավորված երեխային դժվարին, բայց լուսավոր ու անմոռանալի իրադարձություններով լի կյանք է սպասվում։ Նրան սպասում են վերելքներ և վայրեջքներ, երջանկության պահեր և մեծ հիասթափություններ։ Նրանց բնորոշ է ոչ գրավիչ արտաքինն ու արտասովոր ամրությունը։ Ամեն անգամ իջնելով ավելի ու ավելի ցածր, նա վերածնվում է և ավելի մեծ բարձրունքների կհասնի։ 8-րդ լուսնային օրը ծնված երեխան ամենից հաճախ զրկված է արտաքին գեղեցկությունից, սակայն լուսինը նրան առատորեն պարգևատրել է հոգևոր գեղեցկությամբ։ Խելքը, գիտելիքը, աշխատասիրությունը, պարկեշտությունն ու բարի կամքը այս օրը ծնվածների հիմնական հատկանիշներն են։ 8-րդ լուսնային օրը ծնվածն ավելի հավանական է, որ շրջապատի ուշադրությունը գրավի իր աշխատանքով և գիտելիքներով, քան արտաքին փայլով։ Նա խելացի է, աշխատասեր, պարկեշտ, ընկերասեր, բիզնեսում հաջողակ և մշտապես փորձում է նոր գիտելիքներ ձեռք բերել։ Նա միշտ ձգտում է գնալ այնտեղ, որտեղ իրեն չեն խնդրում, և կարող է չհաշվարկել իր ուժը և գերլարվել։ Բայց միևնույն ժամանակ նա մեծ հնարավորություն ունի վերադառնալու և ամեն ինչ կրկնելու սկզբից, հաշվի առնելով իր սխալները։ Նա չպետք է մոռանա իր անցյալը, պետք է վերադառնա ակունքներին, կուտակի տեղեկատվություն, առաջ շարժվի և կատարելագործվի։ Նրանից շատ ջանք կպահանջվի մարդկանց կողմից լավ վերաբերմունք վաստակելու համար։ Այսօրը նաև հաճախ ծնվում են ալքիմիկոսներ։ Սանրվածք, որքան ավելի անհնազանդ տեսք ունենաք, այնքան ավելի հավանական է, որ ուրիշների կողմից բացասական վերաբերմունք ստանաք։ Նույնիսկ ձեր նշումը, որ դուք այսօր այցելել եք Վարսավիրանոց, կարող է ինչ-որ մեկին ձեր դեմ հանել։ Եթե այսօրը կտրեք ձեր մազերը, ապա գործնականում առողջական խնդիրներ չեն լինի։ Մաշկի հետ կապված խնդիրներ կունենաք, ատամները կարող են ցավել, բայց մի փորձեք շատ կարճ կտրել ձեր մազերը։ Ինչպես էլ որ կտրեք ձեր մազերը, նրանք ձեզ շատ դուր կգան։ Մազերի ներքում հրաժարվեք ներկելուց։ Դիմացինները կնայեն ձեզ և կարող են նախանձել կամ զրպարտել։ Գործընկերներն ու վերադասները անշուշտ կնկատեն ձեր արտաքինի ցանկացած փոփոխություն և կսկսել տրտնջալ և զրպարտել։ Իսկ դա նշանակում է, որ ձեզ այլևս լուրջ չեն վերաբերվի։ կխոչընդոտեն ձեր կարիերայի առաջ խաղացմանը, իսկ աշխատավարձի բարձրացման ժամանակ ձեզ կշրջանցեն։ Բացի այդ, նրանք, ովքեր իրենց մազերը ներկում են լուսնային 8-րդ օրը, կարող են դժվարությամբ աշխատանք գտնել։ Նրանց սպասում են դրամական խնդիրներ, նաև հաղորդակցման խնդիրներ։ Բիզնեսի համար կամ աշխատանքի համար այսօր հաջողություն կբերեն աշխատանքային գործուղումները։ Դուք կարող եք ռիսկային գործարքներ իրականացնել, բայց միայն այն դեպքում, եթե իրավիճակը կրիտիկական է և դուք դրանով փրկում եք ձեր բիզնեսը և խոշոր ֆինանսական գործարքներ փորձեք չկնքել։ Կարող եք վերադառնալ անավարտ գործերին, շտկումներ ու փոփոխություններ անել դրանում և հաջողության հասնել։
Նաև կարող է լարված լինեք, որ նել կհանգեցնի վեճերի և նյարդային մթնոլորդ կարող է լինել ձեր աշխատավայրում։ Մի վախեցեք նոր ոչ ստանդարտ որոշումներ կայացնելուց։ 8-րդ լուսնային օրը հարկավոր է զերծ մնալ սեռական շփումներից։ Դուք կարող եք այրել ցանկացած կամուրջ նախկինից և կտրել այն և սկսել կյանքը նորովի, կարծես հենց այսօր եք ծնվել։ Ամուսնության համար բարենպաստ է լուսնային 8-րդ օրը, նաև բարենպաստ է նոր ծանոթությունների համար։ Եթե այսօր պետք է գնաք ժամադրության, ապա պատահաբար ավելորդ բան միացեք։ 8-րդ լուսնային օրը զգուշ եղեք, որ չհիվանդանաք։ Հիվանդությունները վտանգավոր են և երկարատև։ Հնարավոր են լուրջ բարդություններ։ Առանձնահատուկ ուշադրություն պետք է դարձնեք նաև աղեստամոքսային տրակտին։ Զգուշ եղեք ծովում և լողավազանում։ Վատ է այրվել լուսնային 8-րդ օրը։ Նույնիսկ ավելի վատ է, եթե էլեկտրականությունը անջատվի։ Նույնքան վատ, որքան մոմը մարի։ Երազներին կարելի է վստահել, նրանք կարող են ձեզ որոշակի հուշումներ տալ։ Տեղեկատվություն, որն անհրաժեշտ է իրականում ապրելու համար։ 8-րդ լուսնային օրվա երազները կարող են մարգարեական լինել։ Եթե դրանք ճիշտ մեկնաբանվեն, կարող են օգնել լուծել կյանքի կարևոր խնդիրները ներկայի և ապագայում։ Միգուցե անցյալից որևիցե ինչ-որ պոչեր կպած կարող են լինել, այդ երազները կօգնեն պարզել դա։ Այսքան էլ լավ եղեք։